Սիրելի քաղաքացիներ, այսուհետ Քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությունը ՔԱՔ-ը եթեր դուրս կգա իր ազգային ժողովում գտնվող գրասենյակից, որովհետև այ քեզ բան, ամեն մի ՔԱՔ իր գրասենյակն ունի, իսկ մենք ինչ է, չունենանք։ Մի խոսքով, թողնելով քաղաքական անցուդարձը, մենք այսօր կխոսենք կանանց միամսյակից։ Ինչպես գիտեք, երեկ Ազգային ժողովում մեր ամենագեղեցիկ նախարարուհու ելույթի ժամանակ ազգային ժողովի պատգամավորները որոշեցին իրենց յուրահատուկ շնորհավորել։ Դե, գիտեք, անցել են այն ժամանակները, երբ ասպետները իրար հետ կռվում էին կնոջ համար, կամ քարե դարում, ասում են, տղամարդիկ գրավում էին կնոջը իրենց առնանդամի երկարությամբ, բայց հիմա դա հնարավոր չէ, որովհետև որոշ տղամարդկանց փորը այնքան մեծ է, որ իրանց ճուճուլիկը չի երևում։ Դեռ ավելին է, բավական ուղղակի մեկը մյուսին ասի՝ «Գիշով կա» և ամեն ինչ պարզ է։ Դուք տեսաք խորհրդարանում ելույթ ունեցող դիցուհու, այսպես, երախտագիտությունը և հուզմունքը, երախտագիտությունը ասպետների կողմից օրիգինալ շնորհավորանքի դրսևորմամբ, այո, տեսաք։ Քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությունը առաջարկում է էթիկայի հանձնաժողովին այսուհետ նախ և առաջ այդ շփումները օրինականացնել խորհրդարանում, նախ։ Երկրորդը, անպայման օրինականացնել այնպիսի բառեր, ինչպիսիք են, օրինակ, գիշովկան, գիշովկան պապատա, այո, և իհարկե, խորհրդարանում մշտնջենական և մշտական շրջանառվող չլախը։ Ես ձեզ առաջարկում եմ բարձր տրամադրություն։